Սա Լարայի տորթիկն է, Լարայի ծնունդն է վաղը, ու ես և քրիկս որոշել ենք անակնկալ անենք։ Ասենք ինչքան սիրուն է, տորթիկն էլ Grand Bakery-ից է։ Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, Alara. Happy birthday to you. Դե երազանք, բայ փչի։ Ապրի աղջիկը, բրավո։ Պաչիկ, պաչիկ։ Ահա։ Հա, դու եկավ Ատոն։ Հա։ Լարայի ծնունդն է այսօր։ Ծնունդը նշում ենք մանկապարտեզում։ Ինչքան սիրուն ամեն բան ձևավորված, դեռ իհարկե այսքանը չէ։ Էլենայի մանկապարտեզում են գտնվում։ Արմավիրում դե արդեն գիտեք։ Ինչքան սիրուն է ամեն ինչ, հիմա Լարան կգա։ Լարա, ում ծնունդն է այսօր։ Իմ հրաշք։ Ոչինչ, ոչինչ։ Հա։ Ջան։ Գնաս էլ առաջ։ Լի պուպուշ արա Շորիկը ժպտա։ Վախ։ Իմ հրաշք, ջան։ Ահա։ Դա մի օր, հա, իհարկե։ Hey you guys, ինչպես եք բոլորդ։ Մենք շատ վատ ենք եղել ես և Լարան։ Ինք այս վիրուսները ահավոր ա, երեխեք, կովիդը ես անգամ այսքան ծանր չտարա, ինչքան այս վիրուսները, շատ-շատ վատ էինք։ Եվ մենք տեղափոխվել ենք նոր բնակարան։ Չեմ սիրում այդպես room tour, home tour անել, դրա համար կտեսնեք արդեն, որ նկարեմ։ Հեսա պետք է ամանորյա ձևավորում անենք և այդտեղ էլ կտեսնեք էլի շատ բաներ։ Կատարել ենք ամանորյա գնումներ Լարայի հետ միասին։ Լարա ջան, թող, թող, դե ցույց կտանք, թող, թող ցույց ենք տալիս։ Լարայի հետ միասին կատարել ենք ամանորյա գնումներ։ Այնքան հավես ամեն բան, այսօր չնկարեցի դուրսը, գիտեք, երեխեք, ինչ հավես էր ամեն բան։ Ամանորյա շունչ կա, կարելի ասել։ Եվ խանութում, որտեղ ես որ մի քանի խաղալիքներն եմ գնել, հանդիպեցի իմ հետևորդուհուն։ Այնքան հաճելի է, ասում, Ռուբինա ջան, ինչ փուճուր մուճուր ես իրականում։ Տես, ինձ բոլորը դա են ասում, որ տեսնում, հա։ Այս եղունգս էլ պոկվել է, երեխեք, պետք է գնամ սարքեմ, ուշադրություն մի դարձրեք։ Մի արա, թող լարա ջան։ Իրականում այն տունը մաքրություն էի արել, բայց այս տունն էլ վարագույրներ եւ այլն, այնպես դիվանում եմ, որ նոր կանացարա գնամ։ Ուրեմն, սա, ես այսպիսի բաներ չեմ սիրել, երեխեք, գիտեք, սենց ձմեռ պոպիկ, սենց ինչ-որ սենց շատ սենց վառ գույներով ինչ-որ բաներ, բայց այս տարի սկսել եմ սիրել, չգիտեմ ինչի, սա չարազեղենի համար է, ինչպես ասում են, հա։ Սա այդպես։ Գանք այս մեկին։ Սիրուն ա, Լարա։ Ինձ էլ շատ դուրի է։ Այս մեկը կոնֆետների համար է։ Սենց էլ ինչ ասեմ, կդնենք այս սեղանին։ Վարդան զարդարեմ, կտեսնեք։ Սա այսպես։ Այստեղ ինչ ունենք։ Այստեղ ունենք այսպիսի սիրուն։ Այսպես մեկն էլ այստեղ է։ Ահա։ Տեսեք ինչքան սիրուն է, սա դնելու ենք, մենք սիրուն այստեղ տեղ ունենք TV-ի կողքերը, սա կդնենք։ Շատ սիրուն լինի տան տեսքը։ Հա, սա էլ է շատ սիրուն մի բան, բաներ ավելի ճիշտ։ Հա։ Սիրուն ա։ Հա։ Դա այսպես։ Թող էլի մի արա, թող, լավ, կխնդրեմ չանես։ Սա էլ այսպես։ Տեսեք ինչքան սիրուն են, վայ, էս ինչ անջատվեց։ Այս մի քիչ սենց թույլ միացում դա այստեղ։ Շատ սիրուն են։ Էլ ինչ ունենք այստեղ։ Եվ ամենակարևորը, ինձ համար եմ, Լարայիս համար չգնեցի, որովհետև ինքը ապակի է, Լարայի համար դեռ պլաստիկ բաներ ենք չօգտագործում, Լարա ջան։ Ես քեզ պլաստիկ ձմեռ պապիկ եմ գնելու։ Հա։ Հա։ Արագ-արագ մի քանի բան եմ գնել ու եկել եմ տուն։ Դեռ չենք լիովին կազդուրվել։ Վայ, ընկավ։ Մեկ վայրկյան։ Ընկավ պապիկս։ Մի փոքր ժամանակ տարավ էսի մեր պապիկը ամրացնելուն։ Սա էլի ամանորյա բաժակը։ Էս յուն ամանորյա հեքիաթ ենք ստեղծելու։ Այդպես, էլ ինչ ունենք, հա։ Անցնենք խաղալիքներին։ Դեկորներն այսքան էին։ Այսպիսի, ես որոշել էի տոնածառը չզարդարել, բայց այս տարի շատ բաներ եմ որոշել և մտափոխվում եմ, խաղալիքները։ Սրանք լույսերն են, երեխեք, ուզում էի այն փաթաթելու, այն փաթաթելով, որ փաթաթում են, որ տևում է 1-2 ամիս, որ փաթաթում ես, դրանցից առնել, այդպես Ռուբինա ջան, դու անցի քո անգլերենի պարապմունքներին, որովհետև դու չես հասցնի, էլի դա։ Այս լույսերից եմ գնել, սա էլ է շատ սիրուն։ Այն լույսերը շատ սիրուն են, բայց շատ ժամանակ ա տարել, ուղղակի ես չեմ հասցնի, էլի դա անել։ Այսպիսի խաղալիքներ։ Երեխեք, գիտեմ այս տարվա գույները որոնք են, բայց ես տոնածառը այդ գույների մեջ չեմ զարդարի, չեմ սիրում։ Այն խաղալիքները այդ գույների մեջ չեմ սիրում։ Ինձ համար միշտ նոր տարվա այդ, հա, գույները եղել են կարմիր, ոսկեգույն, սպիտակ, այդ գույներն եմ, կամ կանաչ, այդ գույներն եմ ես միշտ սիրել, չգիտեմ։ Մեկ էլ այս տիպի խաղալիքներ, սա էլ պետք է զարդարենք, սիրուն։ Սիրուն են, Լարա ջան։ Էլ բան չկար, չէ՞ որ գնել էինք։ Այսքանն էին բոլորը։ Հա, այսքանն էին մեր բոլոր կատարած գնումները։ Շատ սիրուն են։ Բան պատրաստել ուտելու համար, որ Լարան սոված չմնա։ հետո կանցնեմ սրանք կդասավորեմ, դեռ վարագույրներն եմ լվանում, մի քանի բան կարելի կանեմ, նոր տոնածառը երևի, եթե հասցնեմ այսօր պարապմունքներիս հետ միասին կանեմ։ Տոնածառը ինձ թվում է պետք է արդեն որ զարդարենք, էլի։ Ես գիտեմ, որ բան են գնել, ձմեռ պապիկ, ամենակարևորը, երեկ որ մեր ասենց անում, ձմեռ պապիկ առնենք, դնենք, հենց սենց ասում։ Էս կդնես, հա՞։ Սիրուն ա պապիկը։ Հա, կոշիկա։ Կոշիկա, հա։ Առողջություն, շնորհակալություն։ Ինքը տենց է, առողջություն։ Շնորհակալություն։ Ձեզ էլ։ Կներեք։ Եվ այսպիսի ցանկապատ տոնածառի շուրջ բոլորը։ Շատ սիրուն կլինի ինձ թվում է։ Մնում է զարդարել, մնում է մաքրել։ Սա էլ էսպես։ Ինչ սիրուն է ձմեռ պապիկը։ Շատ պոպոշ է, չէ՞։ We wish you a Merry Christmas.